Հարգելի պատգամավորներ, շարունակում ենք մեր աշխատանքը։ Տեղեկացնեմ, որ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 120-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հերթական նիստերի չորեքշաբթի օրվա վերջին հիմնական նիստում կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների բանավոր հարցերին։ Հարցերից յուրաքանչյուրը պետք է վերաբերվի կառավարության մեկ անդամի իրավասությանը վերապահված ոլորտին։ Հերթագրված, սակայն դահլիճից բացակայող պատգամավորը զրկվում է տվյալ հարցի քննարկման ընթացքում հարց տալու իրավունքից։ Նիստն ավարտվում է հերթագրված վերջին պատգամավորի հարցին պատասխանելուց հետո։ Հարցերը տրվում են ըստ հերթագրման հաջորդականության։ Խնդրում եմ նախապատրաստվել հերթագրման։ Հերթագրում։ Իսկ մինչ պատգամավորները հերթագրվում են, տեղեկացնեմ, որ այսօր բաց դռներ ծրագրի շրջանակներում Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հետազոտական վարժարանի սովորողները եւ ուսուցիչներն են այցելել մեզ։ Ողջունում ենք ձեզ։ Բարի գալուստ։ Ինչպես նաեւ Կոտայքի մարզի Կամարիսի Ազատ Սիմոնյանի անվան միջնակարգ դպրոցի աշակերտները եւ ուսուցիչները ողջունում ենք։ Իսկ մենք ունենք աննախադեպ պատգամավորների հերթագրված թիվ։ Էդուարդ Աղաջանյան, խնդրեմ, համեցեք։ Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն վարչապետ, քիչ առաջ դուք ներկայացնում էիք Հայաստանի Հանրապետության կառավարության 2025 թվականի ծրագրի, կառավարության ծրագրի 25 թվականի կատարման ընթացքի վերաբերյալ զեկույցը, որի ընթացքում ընդդիմությունը բացակայում էր դահլիճից։ Հիմա արդեն ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի փուլն է, եւ որի ընթացքում եւս ընդդիմությունը բացակայում է դահլիճից։ Ես այս ընթացքում փորձել էի վերհանել վիճակագրություն եւ պարզվում է, որ մինչ այս պահը 8-րդ գումարման ազգային ժողովի բոլոր նիստերի մոտ 43%-ից հարց ու պատասխանների այս փուլից ընդդիմությունը բացակայել է, եւ պարզվում է, որ խորհրդարանական կառավարման պետությունների, առնվազն այս պետությունների շրջանակում նմանատիպ վիճակագրությունը եզակի է եւ կան պետություններ, որտեղ կա նման պրակտիկա, բայց հիմնականում սա արտահայտվում է կոնկրետ բոյկոտի տեսքով, որը հետևողական է եւ կոնկրետ ինչ-որ ժամանակահատված է ենթադրում։ Այստեղ մենք չունենք հետևողականություն եւ ընդդիմությունը որոշ ժամանակ բացակայում է, հետո ինչ-որ նիստերի ոչ պարզ պատճառներով ներկայանում է, հետո էլի բացակայում է եւ այստեղ իսկապես դժվար է տրամաբանություն գտնել։ Եւ պետք է նաեւ հաշվի առնենք, որ այս հարց ու պատասխանը կարեւորագույն գործիքներից է ընդդիմության կողմից եւ խորհրդարանական վերահսկողություն իրականացնելու համատեքստում, եւ նաեւ պետք է հաշվի առնել, որ այս քաղաքական ուժը որոշել է մասնակցել ընտրություններին, հայտ է ներկայացնել եւս մեկ անգամ մասնակցելու եւ հայտ է ներկայացնել իշխանությունը ստանձնելու։ Ինչու պետք է ընդհանրապես մեր ժողովուրդը այս քաղաքական ուժին ձայն տա, ես կուզեի ձեր կարծիքը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Աղաջանյան, հարցի համար։ Ես ձեր հարցին կպատասխանեմ ուղիղ։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը ոչ միայն ձեր նշած ուժին, այլև ընդհանրապես պատերազմի եռագլուխ կուսակցությանը ձայն տալու որևէ պատճառ չունի։ Եվ ընդհակառակը ունի բազմաթիվ պատճառներ, մեկը մյուսից հիմնավոր, այդ ուժերին ընդհանրապես ձայն չտալու, որովհետև քվեարկել այդ ուժերից որևէ մեկի օգտին, դա նշանակում է քվեարկել ինքդ քո դեմ։ Հարցի առաջին մասի վերաբերյալ ես կարող եմ հետեւյալը ասել, ես իմ օրինակ կարող եմ բերել։ Ես 6 տարի անցկացրել եմ ազգային ժողովում, նստած եմ եղել այնտեղ, ես չեմ հիշում մի հարց ու պատասխան, որ ես բաց թողած լինեմ։ Եթե ինչ որ հատուկ հարգելի առանձնահատուկ պատճառ չի եղել, եւ չեմ զարմանա, եթե պարզի, որ ոչ մեկից չեմ բացակայել հարց ու պատասխանից, իսկ այդ բացակայությունը մի բանի վկայությունն է, այդպիսով նրանք ընդունում են իրենց պարտությունը այս քաղաքական երկխոսության մեջ եւ կարծում եմ նաեւ մյուս կողմից էլ կամաց-կամաց վեշերը հավաքելու պրոցեսի մեջ են ազգային ժողովից։ Արձագանք։ Ես ամբողջությամբ կիսում եմ ձեր դիտարկումները, պարոն վարչապետ, ես կուզեի ավելացնել հետեւյալը, դուք տեղյակ եք, որ ընդհանրապես առհասարակ քաղաքական երկխոսության համատեքստում եւ ընդդիմություն իշխանություն երկխոսության այս ամբողջ ժամանակահատվածում այդ նախկին ներկա թնջուկը մշտապես մեզ ուղեկցել է եւ օբյեկտիվորեն մեր հասարակության առնվազն մի մասը հոգնել է այդ երկխոսությունից։ Ես ուզում եմ կոչ անել մեր ժողովրդին, որպիսի կամ ասել, որ ընդհանրապես այդ թնջուկից դուրս գալու միակ ձևը զրո ձայն տալն է այդ ընդդիմությանը, որովհետև մենք ստիպված կլինենք հաջորդ 5 տարիների ընթացքում նույն շրջապտույտի մեջ լինել եւ պետք է մեր ժողովուրդը հետևություն անի դրանից։ Շնորհակալություն։ Դե գիտեք, ասում եք ժողովրդի մի մասը հոգնել է, մենք ենք հոգնել, ինչի ժողովրդի մի մասը, որովհետև դա նաև մեզ հնարավորություն չի տալիս մեր ասելիքը ամբողջական ներկայացնել եւ մեր ասելիքը ասել։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ պատերազմի եռագլուխ կուսակցությունը ամբողջությամբ նախկիններից բաղկացած կուսակցություն է եւ այսօր ընտրություններին մասնակցող, եթե օրինակ նայենք, եթե օրինակ նայենք երեք հիմնական երեք այդ պատերազմի եռագլուխ կուսակցությանը, Հայաստան դաշինքը, Ուժեղ Հայաստան կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որ ցանկը նայում ես ինչ է, ոնց որ խառնած լինեն ու բաժանած լինեն։ Այսինքն նույն մարդկանց շրջանակը խառնած բաժանած։ Ուժեղ Հայաստան այդ Սերժ Սարգսյանի թևն ա, Ռոբերտ Քոչարյանի թևի մի մասի հետ, եւ դա ակնհայտ է, այսինքն ըստ էության հանրապետականները իրենք էլ դա չեն թաքցնում եւ նաեւ կոնկրետ մարդիկ են ներգրաված, դե Հայաստան դաշինքը չգիտեմ նույն անունով են հանդես գալու, թե ուրիշ անուն են ընտրելու, պարզ է, այս նույն արտահայտությունն է, ընդ որում այս դաշինքի մի հատվածը հիմա տեղավորված է Ուժեղ Հայաստանում, մյուս հատվածը տեղափոխվել է Բարգավաճ Հայաստան։ Այսինքն հիմա, որ ասում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն, կարող ենք նաև ստորակետ, այն է նախկինների եռագլուխ կուսակցություն, որովհետև ակնհայտ է, որ նախկինների վերաձևակերպման փուլ է։ Հիմա նրանք, ովքեր, տեսեք, մենք չենք կարող խուսափել նախկին ներկա բանից, թեմայից, երբ խորհրդանի երկու ընդդիմադիր խմբակցությունները նախկինների ներկայացուցիչներն են։ Ես էլի ասում եմ, այդ շանսը կա։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը, Հայաստան դաշինքը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պարզապես չեն անցնում, չեն հաղթահարում անցողիկ շեմը, եւ ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ հարցումները ցույց են տալիս, որ դա շատ իրատեսական է, խնդիր է մեր ժողովրդի համար լուծելու համար, եւ մենք այդ էջը փակված ենք համարում եւ անցնում ենք հետագա մեր ռազմավարական ծրագրերի իրականացմանը, որը արտահայտված է Հայաստանի ինստիտուցիոնալ եւ տնտեսական վերափոխման դոկտրինի եւ ընդհանրապես իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ։ Ես կարծում եմ, որ սա լավ առաջարկ է Հայաստանի ժողովրդին, այդ բոլորին նստացնել Նոյան տապան եւ բաց թողել բաց նավարկության դեպի բան, դեպի համաշխարհային պատմության օվկիանոս։ Շնորհակալություն։ Էստեր Այվազյան։ Հարցս ուղղում եմ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանին։